Թերթեմի տեղեկություններով 2 օր առաջ ՌԴ-ում կալանավորվել է հետախուզման մեջ գտնվող նախկին ԿՊԱ-ական Թաթուլ Լասիլյանը։ Թերթեմը ՆԳ նախարարությունից փորձեց ճշտել տեղեկատվությունը։ ՆԳ-ներից Թերթեմին հայտնեցին, որ ռուսական կողմն իրենց տեղեկացրել է հետախուզվողին հայտնաբերելու մասին։ Հիշեցնենք, որ Թաթուլ Լասիլյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանի ակտիվ սատարողներից է։ Նա ԿՊ վարչության անդամ էր, սակայն 2023 թվականի նոյեմբերի 13-ին հեռացվել էր կուսակցությունից։ Մայիսի 31-ին հետախուզում էր հայտարարվել Թաթուլ Լասիլյանի նկատմամբ քրական նորեզգրքի 344-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Համապատասխան հոդվածը ենթադրում է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված կամ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունք կասեցված կամ տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունեցող անձի կողմից հարբած ոչ թափ վիճակում տրանսպորտային միջոց վարելը կամ այդ անձի կողմից թափության վիճակից զնության անցնելուց հրաժարվելը կամ խուսափելը և պատժում է տուգանքով առավելագույնը 20-ապատիկի չափով կամ հանրային աշխատանքով 80-ից 150 ժամ տևողությամբ կամ կարճաժամկետ ազատազրկմամբ 1-ից 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով։